Ես ուզում եմ դիմել բոլոր երիտասարդներին, մենք հիմա արդեն ունենք պարզ իրողություն, որ բոլորը, ոչ միայն երիտասարդները, այլ հասարակության լայն զանգվածը չի ընդունում այս ապօրինությունները եւ սրբապղծությունները։ Եվ մենք բոլորս գտել ենք ինչ-որ հարթակ, օրինակ օնլայն հարթակը, Facebook, Instagram, այլ վայրեր, որտեղ մեր բողոքը արտահայտում ենք։ Սա ճիշտ դիրքորոշում չի, որովհետև պայքարի այն էներգիան, որը մենք հիմա պիտի կառուցողական օգտագործենք, պիտի կարողանանք օր առաջ հրատապ դեմն առնել այս չարիքի, մենք կիրառում ենք այդ ամբողջ էներգիան սոցհարթակներով հանելով։ Ինչ խնդիր ենք դրանով լուծում։ Գնալով օր առաջ մեր երկրի վիճակը ծանրանում է, օր առաջ հայի արժանապատվությունը գետնին է ընկնում։ Ոնց ենք, ես զարմանում եմ, օրինակ ոնց են մարդիկ կարողանում իրենց առօրյա ընթացքը շարունակել, գնալ գործի, զրուցել, չգիտեմ, լինել սովորական ընթացքի մեջ, երբ որ մեր երկիրը գտնվում է այսպիսի վիճակում։ Իմ արժանապատվությունը թույլ չի տալիս, որ ես կարողանամ այսպես շարունակել։ Դրա համար կոչս բոլոր երիտասարդներին եւ ոչ միայն երիտասարդներին։ Պետք չէ, որ մենք մեր էներգիան սխալ ձևով, ոչ կառուցողական ձևով վատնենք։ Դուրս եկեք յուրաքանչյուրը այն ձևով, ինչպես որ տեսնում է։ Դուրս եկեք, արտահայտենք մեր ընդվզումը այս ամեն ինչի դեմ, մինչև որ կկարողանանք ընդհանուր իմի գալ եւ դեմն առնել այս չարիքի։ Պետք է ասել ընդ որում չարիքի, ոչ թե սա արդեն այլևս ուղղակի քաղաքական եզրույթներով այս ամեն ինչի մասին խոսել չի լինի, այսքանը։